Ողջույն սիրելիներս, այսօր պատրաստելու ենք թահինի, դրա համար մեզ հարկավոր է քնջուտ, քնջուտը բովում ենք տաբակի մեջ, այնքան որպեսզի շատ բաց երանգ ստացվի, հակառակ դեպքում այն կլինի դառնահամ։ Եվ այնուհետև հարում ենք բլենդերով։ Ավելացնում ենք 3-ից 4 ճաշիկ գտալ ձիթապտղի յուղ և նորից հարում։ Հարում ենք այնքան ժամանակ, որպեսզի ստացվի մածուցիկ։ Վերջում ավելացնում ենք մի պտղուն ձախ։ Ահա եւ վերջ, մեր թահինին պատրաստ է։ Պարունակությունը դատարկում ենք ապակետարայի մեջ եւ պահում սառնարանում։